我爸打那个年龄奖，不是打。Ne sürdü? Topan hava sağlığı. Kes fark etsin. Ne kena. Որոշեցի կամավոր գնամ, հանուն մեր ժողովրդի, մեր երեխաների, մեր ապագայի, մեր հողու ջրի։ Դե մասնագիտությամբ ինժեներ մեխանիկ եմ, բայց պատրաստ եմ կռվի մասնակցեմ որպես շարքային զինվոր։ Այո, անպայման։ Առանց հաղթանակի ոգին չի, ամեն ինչ նորմալ։ Աստված ձեր հետ, բարի ճանապարհ։